Նարեկ Մալյանը Facebook-յան գրառման համար բանտում նստածա, իսկ իմ ավտոն այրողի բաց են թողել։ Ոչ մի բան չեն անում, դուք իմ հետ թեմա ունեք Աննա Վարդապետյան, Արգիշտի Քյարամյան, իմ հետ հարց ունեք դուք։ Լավ, ասենք մի հատ հայրենասեր տղա չկա, որ այս հարցին լուծում տա։ Ասենք ես ինչ աթոռի կռիվ ա։ Դրանց իրար գզում են, ուտում են։ Էնի բերեց, էնի բերեց, էնի բերեց, էնի բերեց, վիտոք է բոլորն են բերել։ Որ վերջում եք Նիկոլնով ա։ Հլվա տեսեք, Նիկոլնով է եկել ինչ ա սարքել։ Երկիրը հանցնում, սա Հայաստանն ա հանցնելու, հլ ուրեք, հլ կինոն, թեշ կինոն, նոր ա սկսվում, նոր։